Միջազգային մամուլը երբ որ ուսումնասիրում ես, ընդ որում թարմ աղբյուրներից եւ հավաստի, տառացիորեն 1 ժամ առաջ հավաստի աղբյուրի ինֆորմացիա եմ ասում, կարող ենք հիմա միասին փորձենք վերլուծել։ Ըստ որի Թրամփը ասել է, որ մենք պետք է հավատարիմ լինենք սեպտեմբերի 25-ի հայտարարությանը, այն է, որ արցախահայերը պետք է վերադարձի իրավունք ունենան, Ճիշտ եք ասում։ Գերիների վերադարձի մասով Ադրբեջան ունի պարտավորություն, որը պետք է կատարի, եւ երրորդը հայկական ժառանգությունը Արցախում, այսինքն հայկական մշակութային ժառանգությունը պետք է հայկական վերահսկողություն ունենա։ Հիմա ըստ վերջի ինֆորմացիայի դա է։ Հիմա եթե դիտարկենք, որ դա հայամետ դիրքորոշում է եւ դրա մեջ կա իմպերատիվ, ապա պետք է հասկանանք, որ Վաշինգտոնը հստակ տալիս է ուղերձ։ Որքան էլ գիտենք, որ Թրամփի քաղաքականությունը հիմնված է արկածախնդրության եւ շատ դեպքերում իրարամերժության հիմքի վրա, գիտեք։ Տարբեր օրվա ժամերին տարբեր հայտարարություններ, շատ դեպքերում էմոցիոնալ, մանիպուլատիվ, բայց եթե ընդունում ենք, որ հեգեմոն գերտերության ղեկավարը, որը միջնորդել է այդ տրամաբանությունը եւ որին հավատարիմ են երկու երկրների ղեկավարները, ապա անհնար է, որ Բաքուն մատերի արանքով նայի համենայն դեպս այս ֆորմատի համատեքստում ինչ որ աճպարարությունների, որը որ դուք ասում եք։